Մեծ արգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, ինչպես նշեց պարոն նախարարը, մենք Եվրոպական միության անդամ երկիր չհանդիսացող երրորդ երկրների շարքում ենք, որը ստորագրել է համաձայնագիրը և հիմա արդեն աշխատանքային պայմանագիրն է ստորագրում։ Մենք 13-րդն ենք թվով, մինչ մեզ Եվրաջաստին անդամակցել են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Նորվեգիան և Եվրոպական մի շարք երկրներ։ Նշեմ, որ մինչ այս մենք ոչ ֆորմալ ձևաչափով ենք համագործակցել Եվրաջաստի հետ և ընդհանուր 68 հարցում ենք ուղարկել, հարցումները, որոնք ուղարկում ենք ԵՄԱ անդամ երկրներին, Եվրաջաստի միջոցով ապահովում ենք հարցումների հետագծելիությունը։ Այսինքն կոնտակտ ունեմ խնդրում քրեական գործերի շրջանակում ապացույցներ ձեռք բերելու կամ տեղեկություններ ստանալու մասին է խոսքը։ Այո, պարոն վարչապետ, խոսքը իրավական օգնության շրջանակներում, քրեական վարույթի ընթացքում մենք երրորդ երկրներ ուղարկում ենք իրավական օգնության վերաբերյալ հարցումներ և հարցումներով տարբեր տվյալներ ենք հայցում, որոնք պաշտպանված են անհատական տվյալների պաշտպանության գործիքակազմով, այդ պատճառով մենք դրանք չենք հրապարակում և իրավունք չունենք հրապարակել, բայց օգտագործում ենք քրեական վարույթների շրջանակներում։ Անձինք, որոնք որ անդամակցում են, գտնվում են Եվրոպական միության այս կառույցի ներքո, մեր դատախազը առաջիկայում, որը որ կլինի այնտեղ, հանդիսանում է մեր կոնտակտային անձը, և կոնտակտային անձի միջոցով մենք ապահովում ենք հարցումների օպերատիվ հասանելիությունը Եվրոպական միության անդամ երկրներին և ընթացքում հարցման կատարման ժամանակ ծագած խնդիրների շատ արագ և օպերատիվ լուծումը։ Ես ինքս առիթ ունեցել եմ հյուրընկալելու Եվրաջաստին այս տարի մարտին ՀԱԳ-ը կատարած այցելության շրջանակներում և ինքս կոնկրետ գործով համոզվել եմ այս օպերատիվության և արդյունավետության մեջ։ Շատ կարևոր փաստաթուղթ է, և ինչպես նշեց նախարարը, կարգավորում է արդեն դատախազի գործուղման նրա գործունեության շրջանակի և ըստեյության Եվրաջաստի լիրավ կոնտակտային անձ հանդիսանալու հետ կապված հարցերը, և ամսի 23-ին նախատեսվում է Եռակողմ ստորագրում աշխատանքային փաստաթղթի, իսկ մինչ այդ հիշեցնեմ, որ ապրիլի 5-ին Բրյուսելում արտաքին գործերի նախարարն էր ստորագրել համաձայնագիրը, սեպտեմբերի 10-ին դա վավերացվել է ազգային ժողովի կողմից, իսկ աշխատանքային փաստաթուղթը ավելի գործառնական նշանակություն ունի։ Այսինքն այս համաձայնագրով և փաստաթղթի ստորագրմամբ մենք հնարավորություն ենք ստանալու ոչ միայն անդրսահմանային, այլ նաև մեր ներքին վարույթներով ըստ անհրաժեշտության տեղեկություններ ստանալու Եվրամիության իրավական և ոչ միայն իրավական ցանցերից, դա կարող է տարբեր տիպի գործունեությունների մասին տեղեկատվություն լինել, գույքի և այլն և այդպես շարունակ։ Մի լրացում, պարոն վարչապետ, ձեր նշածին, խոսքը վերաբերում է քրեական վարույթի շրջանակներում մեր հարցումներին, բայց Եվրաջաստը ունի նաև տեղեկատվական բազա, որտեղ հասանելի են գույքերի վերաբերյալ տվյալներ, որոնք քրեական վարույթի շրջանակներում մենք իրավունք ունենք հայցել և ստանալ։ Ուղղակի հստակության համար նորից կցանկանամ ընդգծել, Եվրաջաստը հարցում կատարող մարմին չէ, Եվրաջաստը այն օպերատիվ պլատֆորմն է, որը մեզ հնարավորություն է տալիս անմիջականորեն կոնտակտ հաստատել այն երկրի հետ, որտեղ ուղարկել ենք մեր հարցումը, օրինակ Իտալիա։ Եթե հարցում ենք ուղարկում, կապվում ենք կոնտակտին, խնդրում ենք մեր հարցման ընթացքի վերաբերյալ, հետագծելիության վերաբերյալ տվյալներ հայտնել, և եթե իտալական կողմը որևէ հարց ունի, ուղիղ կոնտակտ է անում մեզ մելային գրագրության միջոցով և ստանում իրեն հետաքրքրող պատասխանները։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։